Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Հարգելի դատարան, որպես ասած լսեցի այն հանգամանքը, որ իրավական տեսանկյունից շեղվել պետք չի, բայց քանի որ ես իրավական կամ իրավագիտական կարծիքս ունեմ, ուղղակի ուզում եմ լինել անկեղծ բոլորի հետ. Այդ նմանասում այս շարունակությունը եւ կարող եմ ես թույլ տալ եւ այդ հնարավորությունը ունեմ այս ողջ շրջանակներում. Ոչ մի բանով կաշկանդված չէ, անկեղծ հասկանում եմ բոլոր կողմերի դիրքորոշումները, բոլոր կողմերի, անգամ կողմերի կաշկանդվածությունը, ամեն ինչի տիրապետում եմ իմ պատկերացումով, ուղղակի ես ուզում եմ անկեղծ զրույց ունենալ, եթե չգիտեմ ինչքանով է դա թույլատրելի, բայց կարծում եմ ես բարոյական սահմաններից բացարձակ դուրս չեմ գալու, ոչ էլ պլանավորում։ Ինչը որ ես կարդացել եմ իմ տրամաբանությունը, մի քանի նշում եմ ապրել։ Դատախազության ներկայացուցիչները նշել են պարոն Ավագ լեյտենանտը, որ թվացյալ օգտվելով իրենց թվացյալ առավելությունից և հետագա գործողություններ են արել։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, մենք առավելություն չենք ունեցել, թվացյալ է եղել, այսինքն այնքան թույլ է մեր մտարկան, ոնց ասեմ, ուղեղը, որ չենք ջոգել, որ սենց բռնենք, եթե առավելություն չի, իրենք ջոգել են, ես լինելով ֆիզկուլտուրայի մասնագետ և ծառայելով 4 տարի զորամասում որպես ֆիզիկական պատրաստության պետ, կարող եմ հստակ ասել, որ ես եմ դրա մասնագետը։ Եվ դա առավելություն տալիս է միայն կանգնելու համար, ոտքի վրա կանգնելու համար, ոչ թե քաշքշելու, քաշքշելու հանգամանքը նաև ստեղ շատ կարևոր, հարգելի դատախազության ներկայացուցիչներ։ Մենք շղթա թևանցու բռնված կայսն ենք ցան։ Ո՞նց ենք քաշքշել։ Դատում եմ ձեզ։ Ո՞նց եմ կրկնում։ Ըստ իմության ավելի հայտոշներ։ Չէ, օքեյ։ Այն բոլորը հարցերը, որոնք որ ցանկանում եք ներկայացնել, հիմնական, եթե անցանք հիմնական դատարսումների փուլ, հիմնական դատարսումների փուլում մանրակրկիտ այդ հարցերի պատասխանն են ոչելու ստանալ։ Պարզապես հիմա քննարկում է իր նկատմամբ քրեական հետապնդման դադարեցման հարցը, եթե մենք ասենք թողնենք իր ցուցմունքին, նշանակում է արդեն ֆիքսում ենք, որ ես միջնորդությունը ներդրել եմ, եթե ասենք, եթե հիմա, եթե ուրեմն ժամանակ շատ մանրակրկիտ ենթակայան լինելու քննարկում։ Չեմ սահմանապակում ժամանակով, ուղղակի ըստ իրության ավելի կարճ, ավելի հստակ բան է։ Ես դրա համար նշեցի, որ ես իրավագիտությունից մի քիչ եմ զատ, բարձրացված չեմ, ուղղակի անկեղծ խոսեմ ձեր և դատախազության ներկայացուցիչ, իսկ հիմա դատարանը դա է ակնկալում մանավանդ մեղադրյալից, եթե ես հայտնվել եմ մեղադրյալի աթոռին, ինձ ձեր մոտ անգամ վերջի խոսքներից միջև վերջ ասենք, այսինքն մեղադրյալը պենց դիտել։ Երկրորդ փաստը բռնվածքը անհնարին էր, ես բռնվածքով քաշքշելը, մենակ ատամներով պետք է քաշքշեին, քանի որ երացել օգտվելով իրենց միասին միասին քաշքշելուց, դա ատամներով պիտի քաշքշեին, եթե ձեռքես զբաղված էր։ Երրորդ փաստը ինձ որևէ ոստիկան ասել, ինչի ինձ պետման չեն ենթարկել, թողել են ընդեր գետի ու գնացել են, ինչ չեք տարում, եթե ես ինչ կես տարի հետո կանչում են, ուղղակի ասում են, գիտես ոնց որ դու թերթերի ես մտելով օգոջան, օքեյ, հիմա ձեր հետ է կարող թերթերի մտել, կարծում դրսում դրանց ինչ-որ մի դրսի հարաբերության, ես թերթերի վրա կարող ես դիտարկել, հա՞, հարգելի դատարան, ինձ համար անկեղծ պարզ չի մեղադրանքի բնույթը, ինչով է դրսևորվել, արդյոք հենց միայն թևանցուկ բռնվածքով, ճիշտ եմ հասկացել, չգիտեմ, ինձ հարգելի դատախազության ներկայացուցիչներ կարող են պատասխանել միանգամից, թե պետք է դիտքով ապրել։ Ինչ եմ արել, կոպիտ ասած, ես ռեալ ասել, ինչ եմ արել, որը որ չէր թույլատրվում, կարդացել են, չեմ գտել ռեալ, թևանցուկ բռնվածքը, ասեք, թևանցուկ բռնվածքը քրեորին բացելու առարկա, հնչում եմ, ուղղակի ինձ է թող ասեմ, այստեղ որակում տալ թևանցուկ բռնվածք առարկի, ես նստեմ։ Հանդրել է հարցում պատասխանի
Դիտորոշումը, իհարկե, միանում է փաստաբանների դիտորոշմանը,